Մենակ լավ բաներ են գրավքի ու շրավ մստուանակի, կերուցը շատ ասիր։ Մելինե դալուզյանի նմանություն ա տալիս։ Բաբշի նման չեմ է։ Բարև ծոց, եթե ինձ նայում ես։ Հա, բայց որտեղից ես հանել, եթե ուզում հասկանամ։ Որ գիշերի մարդը տուն չի եկե, ուիշ կնգած ոց ա քնե, ինքը տեն ճղայնացած, ինձ ա կոմենտ գրում, ողբր ինչ անեմ ես էլ մարդում։ Ես հաղորդումից բախում եմ, լուրջ եմ։ Խանութը մտում ես, ծորակը բացում ես, գազավորված ջուր ա գալիս։ Ու կարաս տանես տուն, տունը ունենաս տենց։ Այո, այո։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment story.